Վաժանորդագրվեք Լույսի բանակի Telegram ալիքին։ Բարև հայր ջան, ես երկար ժամանակ անց վերջապես լավ լուրով կարող եմ կիսվել բոլորիդ հետ։ Դուք հիշում եք մեր դրամահավաքը դիրքերը ամրապնդելու, կահավորելու ու նորոգելու նպատակով։ Ես մեծ ուրախությամբ հայտնում եմ ձեզ, որ մեկ դիրք, առաջին դիրքը մենք արդեն կարող ենք համարել լիարժեք կահավորված, վերանորոգված ու ամրապնդված։ Երեք մենք այցելեցինք առաջին դիրքը, որը պետք է նորոգվի ու ամրապնդվի։ Տղաները արդեն իսկ անցել են գործի, երևակայի մի 10-15 օրից 20 միգուցե դիրքը կլինի լիարժեք ամրապնդված։ Ու սա բոլոր այն մարդկանց շնորհիվ, ովքեր հավատացին, ովքեր վստահեցին ու ովքեր մասնակցեցին մեր կազմակերպած դրամահավաքին։ Ամեն անգամ, երբ դրամահավաքի հաշվետվությունը տալիս էինք մեր Լույսի բանակի Telegram ալիքում, ադմիններին ասված էր, միշտ նշում էին, որպեսզի բոլորը իմանան, որ մեզ չի միացել ոչ մի քաղաքական ուժ և չի միացել ոչ մի մեզ հայտնի մեծահարուստ գործարար։ Բայց առաջին դիրքի կահավորման գործում իր մասնակցությունը ունեցավ Մասիս քաղաքի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանը, ինչի համար շատ շնորհակալ ենք, ես դա ասում եմ մեր բոլորի անունից, և Լույսի բանակի անդամների, և դրամահավաքին մասնակցած մարդկանց, և դիրքի տղաների, և բոլորի, ովքեր հասկանում են դրա կարևորությունը։ Դավիթ Համբարձումյանը իր այս քայլով ցույց տվեց մյուս բոլորին, բոլոր քաղաքական ուժերին ու մյուսներին, ովքեր ունեն հնարավորություն, բայց իրենց դնում են չտեսնելու, չլսելու տեղ, ցույց տվեց, որ դիրքերի ամրապնդման, կահավորման առհասարակ մեր սահմանի կարևորությունը շատ ավելին է, քան քաղաքական հայացքները, քան ներքին ինչ-որ գզվորտոցիները և այլն։ Դավիթ ջան, անչափ շնորհակալ ենք քեզ ու հուսանք քո՞պես մեր մյուս բոլոր քաղաքական ուժերն ու մեծահարուստներն ու հասարակ քաղաքացիները բոլորը կհասկանան, որ քաղաքական հայացքները ընդհանրապես ոչինչ ավելի կարևոր չի, քան մեր դիրքերն ու սահմանները։ Ես ուզում եմ ասել նաև բոլորին, որ դրամաբանական չի մեկ դիրքով սահմանափակվելը, մենք շարունակում ենք մեր գործունեությունը, ու հիմա արդեն կարող եմ ասել միջինում մեկ դիրքի համար որքան գումարը անհրաժեշտ 3-ից 4 միլիոն դրամ։ Այս գումարը մեր իմացած մեծահարուստների համար մեծ գումար չի, այնպես որ բացի այն, որ դրամահավաքը կա, որին մասնակցում են հասարակ քաղաքացիներ, հասարակ ժողովուրդ, ես ուզում եմ ուղիղ կոչով դիմել ևս մեկ անգամ մեր բոլոր մեծահարուստ գործարարներին։ Մեկ դիրքի նորոգման, ամրապնդման արժեքը միջինում կազմում է 3-ից 4 միլիոն դրամ։ Ես խնդրեմ ևս մեկ անգամ բոլորիդ արձագանքել ու գոնե մեկ դիրքի ամրապնդման հարցում ունենակ ձեր մասնակցությունը։ Դե իսկ մինչև կարձագանքեն, ես ևս մեկ անգամ հիշեցնեմ ժողովուրդ, որ մեր հաշվեհամարները բոլորը ամրացված են Լույսի բանակի Telegram ալիքի վերևի մասում, կարող եք բաժանորդագրվել կամ ուղղակի ալիքը գտնել, տեղեկանալ, տեսնել հաշվեհամարները ու ձեր մասնակցությունը ունենալ հաջորդ դիրքի կահավորման հարցում։ Ինչքան արագ, այնքան արագ կկահավորենք բոլոր այն դիրքերը, որոնք դրանց կարիքն ունեն։ Իսկ դրա կարիքն ունի գրեթե 80% դիրքերի։ Նենց որ ինչքան ակտիվ լինենք, ինչքան արագ բոլորս արձագանքենք, այնքան ավելի լավ, ինչպես նաև եթե որևիցե մի մեծահարուստ արձագանքի ու գոնե թե մեկ դիրքի համար իր ֆինանսավորումն առաջարկի, դրա մասին ևս կհայտարարվի։ Կհայտարարվի ու այն մնացած դրամահավաքը կշարունակվի արդեն հաջորդ դիրքի համար, ինչով մի դիրք առաջ կգցենք, ինչով էլ ավելի արագ կանենք այն, ինչ անում ենք։ Թերևս այս պահին կարծում եմ այսքանը ավելացնելու բան չկա, ու այս մեր միասնական գործունեությունը, որի արդյունքում
մենք արեցինք այն, ինչը սկզբից անհնար էր թվում, ու մենք չենք ավարտել գործը, դեռ շարունակվում է, մենք արեցինք ու շարունակելու ենք, ուսանում ենք ազգովի միասնական, սա վառ ապացույց է նրա, որ մեր միասնականությունը միասին գործելը կարա բերի հրաշքների ի կատարածման, ինչքան միասնական, ինչքան մենք բոլորս միասին, այնքան գործերը ավելի շատ կարվեն ու ավելի շուտ։ Ես կխնդրեմ բոլորին, ովքեր ունեն հնարավորություն, դրամահավաքին մասնակցեն հնարավորինս ակտիվորեն ու էլ ավելի առատաձեռն, եթե ունեք այդ հնարավորությունը, որովհետև նորից եմ ասում, ինչքան շուտ ու շատ գումար հավաքվի, այնքան շուտ ու շատ դիրքեր կկահավորենք ու կամրապնդենք։ Ինչպես նաև սպասում ենք մյուս բոլոր քաղաքական գործիչների, մեծ հարուստների արձագանքին։ Այսքանը, ես ուրախ եի լավ լուրով ձեր հետ կիսվելու, ես ուրախ եմ արձանագրել այն փաստը, որ մենք բոլորս միասին կատարվող գործողություն ենք, սա ուրիշ կերպ չես էլ անվանի, մենք գործողություն ենք, որ կատարվում ենք, շարունակենք նույն տեմպերով ու թող մեր գործունեության ամենաառաջին ու սկզբնական կետերը լինեն մեր դիրքերը, հետո էլի լիքը բան ունենք անելու, դիրքերի շնորհիվ կսովորենք միասնական լինել, կլինենք միասնական, կսիրենք այդ փաստը, որ մենք միասնական ենք ու կարանք հասնենք շատ ավելին, հիմա ավել բան չխոսամ, դեռ առջևում կան բազում դիրքեր, որ պետք է նորոգվեն ու ամրապնդվեն, մենք պատրաստ ենք, վստահ եմ պատրաստ եք և դուք, մենում է միասնականորեն ոնց սկսել ենք, դեն շարունակենք ու գնանք առաջ, լավ եղեք, Աստված օրհնի մեր երկիրը, մեր ազգը ու մեր երկիրն ու ազգը սիրող յուրաքանչյուր հայի ու հային բարեկամ ազգերին, լավ եղեք։Բաժանորդագրվեք լույսի բանակի Telegram հալիքին։